Նրանք կդիտարկեն, իսկ հանրաքվեի ավարտին կներկայացնեն եզրակացություն։ Հանրապետության տարբեր տեղամասերում դիտորդական առաքելություն կանցկացնեն 123 միջազգային և ավելի քան 3000 տեղական դիտորդներ։ Դիտորդները իրենք ազատ են ընտրելու, թե որ տեղամասերը պետք է այցելեն։ Ռուսաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը դիտորդական առաքելությունը իրականացնում 2004-ից։ Վլադիմիր Չուրովը շեշտում է հանրաքվեի նախապատրաստական աշխատանքի ընթացքում օնեսդրությունից և միջազգային ավանդույթից շեղումներ չեն եղել։ Ընտրատեղամասերի բացվելուց հետո կսկսեմ աշխատել Երևանի արվարձանում։ Չեմ ասի, թե որ թաղամասում կլինեմ։ Գնալու ենք նաև Դիլիջանի ուղղությամբ։ Ճանապարհին կմտնենք տարբեր բնակավայրեր։ Անակնկալ այցեր կլինեն Հանրապետության տարբեր մարզեր։ Ռուսաստանի Դաշնային խորհրդի անդամը կլինի Արմավիրում։ Պատվիրակության հետ հետևելու է հանրաքվեի ընթացքին և գրառելու է, թե ինչն է խոչընդոտում ընթացքին։ Սրանք Հայաստանի սահմանադրության չափազանց լուրջ փոփոխություններ են։ Գործնականորեն փոփոխվում է երկրի ղեկավարման համակարգը։ Հանրաքվեից առաջ և ընթացքում մոնիտորինգ իրականացնի նաև ԱՊՀ միջխորհրդարանական վեհաժողովի դիտորդական պատվիրակությունը։ Все процедуры и организационные меры по проведению референдума Պետք է հանրաքվեի ընթացքը համապատասխանի Հայաստանի ընտրական օրենսդրությանն ու միջազգային պարտավորություններին։ Ավարտից հետո ամեն ինչ կֆիքսվի մեր վերջնական արձանագրություններում։ Դիտորդական առաքելությունները հանրաքվեից հետո կներկայացնեն զեկույցներ, ինչպես է կազմակերպել ու ընթացել հանրաքվեն։ ԵԽԽՎ, ԵԱՀԿ և ԱՊՀ փորձառու դիտորդները կկատարեն համեմատություններ, կկազմվեն առաջարկներ։ Հայկուհի Ասատրյան, Գառնիկ Մելքոնյան, ժամ լրատվական։